Հարգելի հայրենակիցներ, նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետն եմ ընթերցում։ Հայաստանը երաշխավորում է տրանսպորտային անվտանգ հաղորդակցությունը Ադրբեջանի ու Նախիջևանի միջև։ Քաղաքացիների բեռների երկողմ փոխադրում եւ այլն։ Այդ տրանսպորտային հաղորդակցությունը, որը երաշխավորում է Հայաստանի Հանրապետությունը, դրա նկատմամբ վերահսկողությունը իրականացնելու է ռուսական ՖՍԲ ծառայությունը։ Հիմա հարց. Սա ի՞նչ է, եթե ոչ մի քանի կոմպոնենտից բաղկացած, ուղղակի միջանցք, առաջինը, Հայաստանը երաշխավորում է թշնամու անվտանգությունը այն պարագայում, երբ որ մինչև հիմա մեր քաղաքացիներին մեր սուվերեն պետությունից առևանգում գերի են տանում, խոշտանգում ու սպանում, երկրորդ կոմպոնենտը Հայաստանի պետության հաշվին տրամադրվում է ճանապարհ, այդ ճանապարհի նկատմամբ վերահսկողությունը իրականացնելու երրորդ պետության անվտանգային ծառայությունը։ Սա ի՞նչ է, եթե ոչ միջանցք, ու հիմա հարցը ուղղվում է բացառապես նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրած, այդ թվում այդ հայտարարության 9-րդ կետի տակ ստորագրած անձնավորությանը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ, որ պետքա ընդհանրապես հարցը տվող պատգամավորի քաղաքական ուժը կողնորոշվի մի հարցում։ Ինքը մեկնաբանում է տեքստը, թե ինքը հաղորդում է ուրիշների մեկնաբանությունը, որ իրենց հանձնարարված է որպես սեփական մեկնաբանություն հաղորդել։ Նախ այդ կետը, եթե կարդում եք, կարդացեք, որ գրած է, նախ բացվում են տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը։ Երկրորդը, տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ հսկողությունը իրականացնում է Ռուսաստանի Դաշնության ՖՍԲ-ն, ճիշտ ասած։ Այսինքն, ինչա դա նշանակում։ Այսինքն դուք հիմա մեկնաբանում եք, ես ամենևին այդպեսի մեկնաբանություն չունեմ։ Մեր բոլոր մեկնաբանությունները երեք մանրամասն ձևակերպված են արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Ես հիմա դուք հարցի էությունը ո՞րն է։ Դուք ուզում եք ստանաք պատասխան, մենք միջանցքի վերաբերյալ պայմանավորվածություն ունենք, թե դուք ուզում եք, որ մենք միջանցքի վերաբերյալ պայմանավորվածություն ունենանք։ Դուք ընդհանրապես, երբ որ այդ հարցը այդ ձևակերպումներով, ես ձեր ասած մեկնաբանությունների հետ համաձայն չեմ։ Եթե ձեր ուզածը դա է, դա այլ խնդիր։ Բայց ուրիշ բան էլ ասեմ, ասում եք Հայաստանի Հանրապետության հաշվին ճանապարհ է տրվում։ Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է բոլոր ճանապարհների բացմամբ։ Ես մի անգամ չեմ ասել, որ այո, մեր եւ երեկվա հայտարարության մեջ էլ ԱԳՆ-ը դա հստակ արձանագրված է։ Մի անգամ չեմ ասել, այո, որ մենք պատրաստ ենք եւ շահագրգռված ենք տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերի բացմամբ, այն ընկալմամբ, որ այո, Ադրբեջանի արևմտյան շրջանները պիտի երկաթուղային եւ ավտոմոբիլային հաղորդակցություն ստանան Նախիջևան ինքնավար հանրապետության հետ, Հայաստանի Հանրապետությունն էլ, Հայաստանի Հանրապետության տարածքով, Հայաստանի Հանրապետությունն էլ Ադրբեջանի տարածքով երկաթուղային կապ Իրանի Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության, ինչպես նաեւ ավտոմոբիլային հաղորդակցություն Ադրբեջանի տարածքով Ռուսաստանի Դաշնության հետ։ Եվ մենք կարծում ենք, որ մենք պետք է գնանք այս տրամաբանության լուծումների, եւ մենք կարծում ենք, որ այն ինչ որ մենք առաջարկում ենք եւ այն ինչ որ մենք արձանագրել ենք երեք արտաքին գործերի նախարարության նախորդ օրը հայտարարության մեջ, լիարժեք համապատասխանում է մեր երկրի շահերին։ Եվ ես նախկինում եմ ասել, ես այդ ռիտորիկան չեմ հասկանում, որ մենք մեր բոլոր ճանապարհները պիտի փակենք, որպեսզի ոչ մեկ մեր ճանապարհով չանցնի։ Այդպես չի, որովհետև ընդհակառակ այդ տրամաբանությունը միշտ առաջ են քաշել նրանք, ովքեր ցանկացել են, որ Հայաստանով տրանզիտ չլինի, Հայաստանի տրանսպորտային ուղիները փակ լինեն
եւ այդպես շարունակ արձագանք Նախ իմ քաղաքական ուժի հանձնարարականների մասով ես շատ լավ հասկանում եմ որ ձեր մոտ այդ սխեման աշխատում է դուք ցենց այդ նստածներին SMS եք գրում այդ աշխատում է մեր մոտ այդ չի աշխատում էսի գիտություն երկրորդ հարցը հարգելի հայրենակիցներ ես մեկնաբանություն չէի տալիս ես ընթերցում եի նոեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը որտեղ բառացի ասում է որ հաղորդակցության նկատմամբ հսկողությունը այսինքն հայաստանի տրամադրած հաղորդակցության նկատմամբ հսկողությունը իրականացնում է այլ ծառայություն եւ ոչ թե հայաստանի հանրապետության որևէ պետական մարմին։ Բայց ես մի բան ասեմ, նախորդ մոտեցումները, որ դուք իմ հարցերի հետ կապված որդեգրել էիք, մասնավորապես չմոտենալը։ Դա ձեզ համար ավելի շահեկան էր, որովհետև պատասխանի մեջ ոչ քաղաքական, ոչ իրավական, ոչ էլ դիվանագիտական առադարձ չկար։ Դրա համար այդ տեսանկյունից գնահատել շատ դժվար է, երևի թե գեղասահքի կանոններով գնահատելուց ուղղակի ասեմ, որ նախորդ դեպքերում արտիստիզմը ձեր մոտ գերակշռում էր, հիմա թե արտիստիզմը եւ թե պատասխանի տեխնիկան ուղղակի զրոյական է։ Դահլիճի ես հաստվածում նստած բազմաթիվ մարդկանց ես SMS-ներ գրում եմ եւ բազմաթիվ մարդիկ էլ ինձ են SMS-ներ գրում։ Պրոբլեմն էն է, որ նրանք Ովքեր ձեզ են SMS գրում, դուք չեք ճանաչում իրանց եւ կյանքում չեք էլ շփվել։ Ձեր ղեկավարին են գրում SMS կոնկրետ հանձնարարություններով, իրանք էլ ձեզ են, դուք իսկ չեք հասկանում, թե դուք ինչ եք խոսում։ Էսա տարբերությունը։ Այստեղ նստած են իմ քաղաքական համախոհները, որոնց ես SMS եմ գրում, նամակ եմ գրում, իրանք ինձ են գրում, մենք վիճում ենք, բանավիճում ենք, համաձայնվում ենք, չենք համաձայնվում։ Մի բան որ դուք կյանքում ոչ ունեցել եք, ոչ էլ երբևէ դա ձեզ սպառնում է։ Ձեզ կտան կասեն կարթա, կկարթակցի չեք էլ հասկանա թե ինչ եք կարթում։ Երբեք։ Շնորհակալություն, լրություն դահլիճում։ Արեքնաս Մանուկյան, համեցեք։ Ոչինչ չաներ, բերել ավելացնել այդ տեքստին։ Ես խոստանում եմ, ինքս անձամբ երեք ձեռքով կողմ կքվյարկեմ այդ նախագծին, պատգամավորների շրջանում լոբինգ կանեմ, որպեսզի կողմ կքվյարկեն այդ նախագծին, ինչ ասեմ։ Չեք անում, ձեր որտեղ ձեր պատկերացումը պետք է իբր նորմալ է, որ պարոն Մինասյան, սա երկխոսություն չի։ Սա երկխոսություն չի։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր հաղորդման մասին, դատախազություն ասեմ, այո, պատրաստ եմ, շատ ուրախ կլինեմ, եթե դատախազությունը սկսի քննություն, որի ընթացքում կպարզվի, թե ինչպես է ստացվում, որ սահմանային լարվածությունը զուգընթաց Հայաստանի Հանրապետությունում, Երևանի կենտրոնում, մի խումբ մարդիկ կրակոցների հետ զուգահեռ վարկյանական սիմետրիայով ու ճշգրտությամբ սկսում են պայքար Հայաստանի պետական իշխանությունների դեմ, սկսում են ինչ-որ միտինգներ ու հակապետական արտահայտություններ։ Շատ ուրախ կլինեմ, եթե այդ ամեն ինչը պարզվի։ Շնորհակալություն, պարոն Ալեքսյան, մեր ընդդիմադիր գործընկերները տեղեկացրեցին, որ ամսի 14-ին նիստ են հրավիրելու եւ նոր